ողբերգական սխալ էր, որ հետևանքները դուք տեսնում եք ամեն օր։ Միացյալ Նահանգները, մի երկիր, որ ես շատ սիրում եմ եւ գնահատում եմ, փաստորեն վատնեց իր հերինակությունը աշխարհում։ Պետք չի լինել միամիտ։ Նավալնիի մասին խոսում են, Պոլիտկովսկայի մասին խոսում են եւ ճիշտ են։ Տեղուն են խոսելու եւ ճիշտ են որ խոսում են։ Բայց այս մեկի մասին չեն խոսում, որտեղ իրենց շահերին չի համապատասխանում։ Այնպիսի տպավորություն է, որ մենք չկանք, որ մենք ինչ-որ աբորիգեն ժողովուրդ ենք, ինչ-որ կղզու վրա ապրող։ Զգուշ եղեք, մի հավատացեք մեզ, որտեղ մենք ձեզ կգցենք։ Թուրքիան դեմոկրատիա է, իսկ ինչու է արևմուտքը Թուրքիային նշանակում մեր ռեգիոնի գերպետություն։ Ասում են դուք սրա մասին խոսեք, ես էլ ձեր գրանտը։ Արևմուտքը ցույց տվեց, որ ամբողջ այդ միջազգային օրենքի համակարգը սուտ էր։ Մտնում է ռեալիստը եւ ասում է տեսակ Բարև ձեզ, մեր օբյեկտիվում կարևոր թեմաներ եւ իրադարձություններ են։ Այսօր քաղաքագիտության դոկտոր Արթուր Խաչիկյանի հետ քննարկելու ենք միջազգային հարաբերությունների լիբերալ տեսությունը։ Բարև ձեզ, պարոն Խաչիկյան։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ այստեղ եք։ Շատ ուրախ եմ։ Լիբերալ տեսությունը միջազգային հարաբերությունների հետ տեսության առաջացումը մեծապես կապված է Միացյալ Նահանգների նախագահներից Woodrow Wilson-ի հետ, ով առաջարկում էր, որ պատերազմներից խուսափելու, խաղաղություն պահպանելու համար կարևոր են իրավանորմերը, դրանց պահպանումը, տարածումը եւ կարևոր է, որ դրանց կենսագործումը ապահովելու համար ստեղծենք միջազգային ինստիտուտներ, խաղաղություն խրախուսելու համար շատ կարևոր է նաև միջազգային առանց սահմանափակումների տնտեսական հարաբերությունները։ Այս տեսության դրույթները կապված են լիբերալ փիլիսոփայական մտքի դրույթների հետ եւ ըստ այդ մտքի ազատությունն ու մարդը բարձրագույն արժեք են եւ որ մարդը լավագույնս ռեալիզացնում է իրեն կարիքները հոգում է ազատ ռեժիմի պայմաններում եւ եթե հասարակությունում արժեքը ազատությունն է, ապա այդ հասարակություններում կոնֆլիկտները քիչ են, գայլային օրենքները տեղ չունեն եւ որքան շատ լինեն այդպիսի հասարակություններ, լիբերալ հասարակություններ ունեցող պետությունները, այդքան պատերազմների հավանականությունը կնվազի։ Պարոն Խաչիկյան, մեծ հաշվով այս տեսությունը լավ ու դրական բաների մասին է, հա։ Խաղաղություն, մարդն է արժեք, պատերազմը պետք է մերժելի լինի, խաղաղությունը խրախուսվի։ Այս ամենը շատ լավն է ու դրական է, բայց պատմությունը եւ ժամանակը ցույց տվեցին, որ այս տեսությունը լավն է թղթի վրա, բայց ոչ ռեալ պոլիտիկում։ Հասկանանք ինչու։ Դե նախ հիշենք մի օրինակ, 3 տարի առաջ դրա մասին չի խոսվում այստեղ, բայց 3 տարի առաջ եթե հիշում եք պատերազմ էր մեր ժողովրդի դեմ, եւ մենք համարվում ենք այն ժամանակ դեմոկրատական պետություն, չէ՞։ Մենք 18-ից հետո, 2018-ից հետո համարվում ենք դեմոկրատական թավշապետություն։ Բայց մեր դեմ հանդես եկավ մի ուրիշ դեմոկրատական պետություն, Իսրայելը։ Դա համարվում է դեմոկրատական պետություն եւ բոլորի դեմոկրատական ինստիտուտներով հանդերձ։ Եվ մեր հարևան պետությունը նույնպես դեմոկրատական Վրաստանը փակեց իր սահմանը, իսկ Իսրայելը զենք մատակարարեց Ադրբեջանին, որով ոչնչացրեցին Ղարաբաղի հայերին։ Այսինքն մի անգամից մի օրինակ տամ, որ հենց մեր աչքերի առաջ տեսանք, որ դա չի աշխատում։ Ռեալիզմի եւ լիբերալիզմի երկխոսությունը հետեւյալն է, եթե հիշում եք։ Ռեալիզմը ասում է, որ երկրի ներսում տեղի ունեցող process-ները նշանակություն չունեն։ Կապ չունի դուք դեմոկրատական պետություն եք, թե բռնապետություն եք, ձեր շահերը թելադրվում են միջազգային համակարգով։ Եվ եթե դուք չհետևեք այդ թելադրանքին, դուք կարող եք անհայտանալ որպես պետություն։ Եթե հիշում եք, ռեալիզմը ասում է, որ քանի որ չկա համաշխարհային դատարան, համաշխարհային կառավարություն, միջազգային ոստիկանություն, ցանկացած պետությունը պետք է ինքը հոգա իր անվտանգությունը։ Դրա համար ամենակարևորը պետք է լինի ուժը, ուժերի բաշխումը, ուժերի բալանսը, դա բերում է անվտանգության դիլեմային, դա բերում է կանխարգելիչ հարվածներին։ Ցանկացած պետություն հարձակվում է այն ժամանակ, երբ տեսնում է առավելություն ունի։ Այսինքն ռեալիզմը ասում է, որ ինչ էլ դուք անեք, չի փոխվի աշխարհի կառուցվածքը, միջազգային համակարգը չի փոխվի։ Լիբերալիզմը ասում է, այո, կա անիշխանություն, կա անարխիա, բայց անգամ այդ պայմաններում հնարավոր է այնպես անել, որ խուսափել պատերազմից։ Ինչպես պետությունները պետք է համագործակցեն։ Պետությունները, որ համագործակցում են, իրենց մեջ կա ստեղծվում են կապեր, փոխկապվածություն, առևտուր, դա շատ կարևոր է լիբերալիզմի համար, որ լինի ազատ շուկա, առևտուր, այսինքն պետությունները շահագրգռված են միմյանց հետ համագործակցել եւ պատերազմի չգնալ։ Եվ ցանկացած պետության մեջ ստեղ ստեղծվում են այնպիսի խմբեր, շահերի խմբեր, interest groups, որոնք թույլ չեն տա, որ այդ պետությունը գնա պատերազմի, քանի որ նրանք կորցնելու բան ունեն։ Եթե մենք լինենք օրինակ դեմոկրատական, շրջապատված լինենք դեմոկրատական պետությունների կողմից, եւ Հայաստան, ասենք թե մենք առևտուրան ենք մեր հարևանների հետ, նրանք էլ մեզ հետ։ Եվ այնտեղ եւ այստեղ խմբեր կլինեին, մարդիկ կլինեին, ովքեր թույլ չէին տա, որ պատերազմին գնանք։ Մենք միմյանց հետ, քանի որ նրանք կորցնելու են իրենց շահույթը, կորցնելու են իրենց ներդրումները։ Չէ, այսինքն դա ստեղծում է շահ, որպեսզի պատերազմ չլինի։ Սա լիբերալիզմի պատասխանն է։ Այո, կա անիշխանություն, բայց դա կարելի է մեղմացնել, ստեղծելով դեմոկրատիաներ, ստեղծելով հանրապետություններ, աշխարհը պետք է կազմված լինի հանրապետություններից, դեմոկրատիաներից եւ իրենց մեջ պետք է լինի առևտուր։ Տեղի ունենա առևտուր, որը շահ է ստեղծում չգնալ պատերազմի։ Եթե մի քիչ խորենայենք, դա 17-18-րդ դարերի անգլոսաքսոն ուտիլիտարիզմի, լիբերալիզմի եւ ուտիլիտարիզմի եւ 18-րդ դարի Ֆրանսիայի հեղափոխության նախորդող լուսավորչական այդ միտքն է։ Եթե հիշում եք, մենք շատ կարճ խոսենք դրա մասին, դե մարդիկ կան, որոնք հետաքրքրվում են, թե որտեղից են այս գաղափարները, որտեղից են գալիս, չէ՞։ Եթե հիշում եք, միջնադարյան հասարակության մեջ տիրում էր միապետը, սկզբից ասենք այսպես կոչված բարբարոս ցեղերի պետը, հետո դա դարավ պետական միավորներ, այնտեղ ունեցան թագավորներ, միապետներ եւ այլն եւ այլն, այսինքն կար ֆեոդալիզմ, ֆեոդալիզմի համակարգ եւ կար թագավորը, որը սուվերեն էր համարվում, այսինքն թագավորի իշխանությունը նա ստանում էր Աստուց, Աստված իրեն տալիս էր իր իշխանությունը, այսինքն թագավորի խոսքը դա օրենք է, բայց Անգլիայում 13-րդ դարում 1215 թվականին կնքվում է Մագնա Կարտան, դա առաջին փաստաթուղթն է, որը սկսում է սահմանափակում է թագավորի իշխանությունը։ Եվ աստիճանաբար եվրոպական պետությունները գալիս են այն մոդելի, երբ միապետի իշխանությունը սահմանափակվում է։ Դրանից հետո առաջանում է այդ ուտիլիտարիզմի եւ լիբերալիզմի այդ միտքը, դե նախ աշխարհում տեղի մենք տեսնում ենք վերածնունդը, ռենեսանսը, որը թեքվում է կրոնից դեպի մարդ, դեպի, ինչպես դուք ասում եք, մարդը հռչակվում է բարձրագույն արժեք, մենք ունենք գիտական հեղափոխություն, եւ դրանից հետո այդ լիբերալ մտածելակերպը, այսինքն ըստ հին համակարգի իշխանությունը պատկանում է թագավորին, որը դա նա ստանում է Աստծուց։ Այսինքն այնտեղ ինչ ասում է իշխանը, ինչ ասում է թագավորը, դա միամետը, դա օրենք է։ Այս համակարգում իշխանությունը ստանում է, ղեկավարը ստանում է ժողովրդից։ Այսինքն սուվերենությունը գալիս է ոչ թե Աստծուց դեպի արքա, այլ ժողովրդից։ Եվ ինչպես են նրանք դա բացատրում։ Դա ես շատ մակերեսոր ենք խոսեմ, քանի որ մարդկա որ չի հետաքրքրվում պատմությունով, Թոմաս Հոբս, առաջիններից մեկն էր, որը հռչակեց, որ կա սոցիալ կոնտրակտ, սոցիալ պայմանագիր, հասարակական պայմանագիր, այո։ Այսինքն, քանի որ ազատ, եթե մենք պատկերացնենք, որ չկա իշխանություն, մարդիկ դիմելու են բռնության, միմյանց դեմ։ Մենք բոլորս պետք է պաշտպանվենք բոլորից։ Դրա համար, որպեսզի խուսափել դրանից, մենք պայմանագիր ենք կնքում, ընտրում ենք, ոչ թե ընտրում ենք, այլ մեր իրավունքը մեզ պաշտպանելու, մենք տալիս ենք թագավորին, տալիս ենք միապետին։ Պատվիրակում ենք միապետին եւ ստեղծում ենք այդ պետությունը, որ այդ միապետը մեզ պաշտպանի, մենք հրաժարվում ենք այդ իրավունքներից, բայց միապետը պատասխանատվություն է կրում հիմա մեր անվտանգության համար։ Եվ դա դրանով լուծվում է այդ խնդրը։ Այո, խնդրեմ։ Պետության եւ քաղաքացիների միջև պայմանագիրը մարդիկ իրենց իրավունքների ինչ որ մասից հրաժարվում են ինքնական, պատվիրակում են պետությանը, փոխարենը ստանալու պետության հովանավորչությունը մարդկանց անվտանգային կարիքները սպասարկելու, սոցիալական հարցերը սպասարկելու, ապահովելու խաղի կանոններ եւ այս հասարակական պայմանագիրը բնականաբար մինչեւ այսօր ակտուալ է։ Այո, հենց այդպես։ Այսինքն սուվերենությունը անցնում է ժողովրդին եւ ժողովուրդը իրավունք է տալիս իր ղեկավարին, ղեկավարել իր հասարակության, բայց նա է, արժեքը նա է եւ անձն է արժեքը, ազատ անձը։ Թոմաս Հոբսի համար դա արվում էր անվտանգությունը ապահովելու համար։ Ջոն Լոքը մի ուրիշ միտք է առաջարկում, որ դա արվում է ոչ թե անվտանգության համար, այլ օրենքը ապահովելու համար, որպեսզի տիրի օրենք եւ հարգվեն մարդկանց իրավունքները։ Եվ Ջոն Լոքը, Ջոն Լոքի կան որոշ իրավունքներ, որոնցից մենք չենք կարող հրաժարվել։ Օրինակ մեր անձնական ազատությունը։ Բաներ կան, որը անգամ միապետը չի կարող մեզանից խլել։ Դա Ջոն Լոքն է։ Հետո մենք ունենք ուտիլիտարիզմը, այսինքն Բենթամ, Ջերեմի Բենթամ և Ջոն Ստյուարտ Միլ։ Նրանք ասում են, ինչ է բարոյականը, բարոյականությունը ինչ է։ Դա այն է, ինչ որ ձեզ որպես անձի բերում է երջանկություն, այն մի բանը, որ ձեզ ուրախություն է բերում, հաճույք և երջանկություն, դա դրական է, դա է արժեքը։ Դե Ջոն Ստյուարտ Միլը ասում է, որ այո, բայց կան ավելի բարձր հաճույքներ և ավելի ցածր հաճույքներ, նա սկսում է դրա մասին խոսել և այլն։ Այսինքն անգլիացիները առաջարկում են այդ տեսությունը, որ հասարակության հիմքը դա անձն է, անձ ունի որոշ իրավունքներ, որոնք իրենցից ոչ ոք չի կարող խլել, և այդ անձեր, այդ տարբեր մարդիկ միմյանց հետ կնքում են հասարակական պայմանագիր, որով ստեղծում են պետությունը։ Դա անգլիացիների միտքն է։ Շատ մոտ է դրան Ժան-Ժակ Ռուսոն Ֆրանսիայում, որը առաջարկում են նույն տեսությունը, բայց նա հակառակն է ասում, ասում է մինչև պետության ստեղծումը մարդիկ ապրում են դրախտում համարյա, մենք ազատ ենք մինչև պետության ստեղծում, այսինքն նա հակառակն է ասում։ Թոմաս Հոբսը ասում է, որ մենք վատ ենք ապրում մինչև մենք ստեղծում ենք պետությունը, իսկ այստեղ հակառակը։ Ըստ Ժան-Ժակ Ռուսոյի մինչև այդ հասարակական կոնտրակտը մարդիկ ապրում էին ազատ և երջանիկ, բայց նա ասում է այն առաջին մարդը, որը զավթեց տարածքի մի մաս և համոզեց մյուսներին, որ դա պատկանում է իրեն, դա մեր հասարակության հիմնադիրն էր։ Ժան-Ժակ Ռուսոն ունի շատ ուժեղ կոմունիստական, սոցիալիստական բաներ, միտումներ։ Նա ասում է, որ պետությունը ծնում է անհավասարություն, և դա պետք է ուղղվի։ Ժան-Ժակ Ռուսոյի համար բացարձակ արժեքը դա բանն է, վոլոնտե ժեներալ, ընդհանուր կամք, հասարակության կամքը, այսինքն մեծամասնությունը պետք է թելադրի իր կամքը և այդ կամքը բացարձակ արժեք է, դուք պետք է ենթարկվեք մեծամասնության։ Նա Շվեյցարիայում էր ապրում և մինչև հիմա Շվեյցարիայում շատ հարցերը հանրաքվեով են լուծվում, ռեֆերենդումով, դա իր ավանդույթն է։ Ունենք Մոնտեսկյու, որը համարում էր, որ շատ կարևոր է առևտուրը, առևտուրը փափկացնում է մարդկանց բնավորությունը, ինչպես նա գրում է, և ստեղծում է այդ փոխկապվածությունը, որը բերում է խաղաղության։ Նույն բանը ասում է Վոլտերը, Վոլտերը նույնպես համարում է, որ առևտուրը մեծ արժեք է և նա ստեղծում է մի աշխարհ, որտեղ եթե լինեն հանրապետություններ և եթե լինի առևտուրներ, նրանց միջև դա բերում է պատերազմ։ Եվ իհարկե գագաթնակետը, այս տեսության դա իմանուիլ կանտն է, perpetual peace, հավերժական խաղաղություն, այո, որը ասում է, որ եթե դուք ուզում եք ունենաք խաղաղություն, պետությունները պետք է լինեն հանրապետություններ, և նրանց մեջ պետք է լինի տնտեսական, առևտրական փոխկապվածություն։ Այդ պայմաններում և պետք է լինեն միջազգային նորմեր, դա ստեղծում է պայմանները խաղաղության մասին և այսպես մենք գալիս ենք լիբերալիզմի ամենակարևոր տեսություններից մեկը, դեմոկրատական խաղաղության տեսություն, այո, այսինքն եթե դուք ունեք աշխարհ, որտեղ կան դեմոկրատիաներ, նրանք միմյանց հետ պատերազմի չեն գնում։ Առաջինը, որտեղ նրանք ունեն համապատասխան արժեքներ և նրանց ներքին քաղաքական կյանքում բռնություն չի օգտագործվում, հարգվում են մարդկանց իրավունքներ և այդ նույն ձևով նրանք իրենց պահելու են արտաքին աշխարհում, հարգելու են միմյանց իրավունքները։ Այսինքն ներքին կառուցվածքը հասարակության սկսում է գործել արտաքին քաղաքականության մեջ։ Լիբերալները, եթե հիշում եք, նրանք հավատում էին և հավատում են, որ մարդիկ կարող են միմյանց հետ ապրել ներդաշնակության մեջ, գարմոնիայի պայմաններ։ Հենց Մոնտեսկյուն էր ընդգծում, որ պետք է հավատալ, որ մարդու էության մեջ դոմինանտ են դրական հատկանիշները և ասում էր, որ իրականում խնդիրները առաջանում են այն պահից, երբ մարդը սկսում է միավորվել ինչ-որ սոցիումների մեջ, կլինի հասարակություն թե պետություն և ընդգծում էր, որ պատերազմը ոչ թե մարդու էությունից, բնույթից բխող երևույթ է, այլ հասարակական հարաբերության ծնունդ է և գալային օրենքները վանելու համար ամենակարևորը մարդկանց հասարակություններին կրթելն է։ Այո, այո, դա է տեսության մեծ մասը։ Այսինքն այն նույն ձևով, ինչպես մարդիկ ապրում են ներդաշնակության մեջ կամ պետք է ապրեն ներդաշնակության մեջ միմյանց հետ հասարակության ներսում, այդ նույն ձևով պետությունները պետք է ապրեն ներդաշնակության հարաբերություններ ունենալու միմյանց հետ արտաքին աշխարհում։ Դա դրան բնական է։ Այսինքն առաջինը դեմոկրատական խաղաղության տեսության առաջի թեզը դա բանն էր, արժեքները։ Երկրորդը դա հանրապետությունն է, այսինքն պետականություն այնպես է կառուցված, որ անգամ եթե ղեկավարը ցանկանա պատերազմի գնալ, իրեն կզսպի համակարգը, իշխանության բաժանումը։ Մոնտեսկյուի ամենաօրիգինալ մտքերից մեկը հենց իշխանության բաժանումն էր, որ պետք է լինի օրենսդրական, գործադիր եւ դատական իշխանությունները, որոնք միմյանց զսպում են։ Այսինքն անգամ եթե բռնապետը ղեկավարը ցանկանա պատերազմ հայտարարել, իրեն կզսպեն այդ ինստիտուտները։ Եվ երկրորդը այն մարդիկ, ովքեր ընտրում են իրենց ղեկավարին, այդ նույն մարդիկ լինելու են վաղը խրամատներում, այսինքն նրանք նույնպես շահուն են զսպելու պատերազմը եւ նրանք ձայն ունեն, որպեսզի դա անեն։ Երրորդը դա տնտեսական փոխկապակցության արգումենտն է, եթե պետությունները միմյանցից կախված են, նրանք չեն գնա պատերազմի, եւ չորրորդը դա միջազգային օրենքն է, միջազգային ինստիտուտները։ Եվ այսպես մենք գալիս ենք ձեր ասած Woodrow Wilson-ի աշխարհ, որը կարելի է քննարկել։ Իդեպ, մինչև դրան անդրադառնալը այդ դեմոկրատական խաղաղության տեսության վերաբերյալ, որ դեմոկրատական պետությունները միմյանց դեմ չեն պատերազմում, մի օրինակ կարելի է բերել, որը կարծում եմ դեմոկրատիայի պատմության ամենաամոթալի էջերից է եւ հենց այս տեսությանը մեծապես խոցողներից է, խոսքս 1938 թվականին Մյունխենի ամոթալի համաձայնագրի մասին է, երբ փաստորեն դեմոկրատական Անգլիան եւ դեմոկրատական Ֆրանսիան դեմոկրատական Չեխոսլովակիան հանձնեցին Հիտլերին։ Իբրև թե կանխելու պատերազմը, բայց այդպիսով ուղղակի դրոշակ բարձրացրին պատմության ամենաաղետալի պատերազմի մեկնարկի համար։ Շատ լավ օրինակ է եւ երկրորդ օրինակը դրա գիտեք, դա 38 թվականներ, իսկ 39-ին նրանք նույն ձևով հանձնեցին Լեհաստանը։ Նրանք հայտարարեցին պատերազմ, բայց ոչինչ չարեցին։ Դա կոչվում էր դրոլ դե գեղ, այսինքն կատակի պատերազմ, կատակի վերածված պատերազմ։ Ֆրանսիացիները մի քայլ առաջ չէին անում, լեհերին այնտեղ Ստալինն եւ Հիտլերը երկու մաս արեցին, բայց Անգլիան եւ Ֆրանսիան չխառնվեց։ Դա մեկ, հետո երկրորդը ինչ են դեմոկրատական նախ կա բացառություն 1812-ից մինչև 1815 թվականը կար Բրիտանիայի եւ Միացյալ Նահանգների միջև պատերազմ կար։ 3 տարի տևել էր այդ պատերազմը եւ երկուսն դեմոկրատական պետություններ էին։ Դե մի բացառություն կա։ Հետո դեմոկրատական պետությունները շատ հաճախ համագործակցում են բռնապետների հետ։ Դա ինչպես է լինում։ Օրինակ Մեշհայմերը օրինակ է բերում, որ երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ դեմոկրատական պետությունները համագործակցում էին բռնապետ Ստալինի հետ։ Այդպես էր լինում։ Մեր օրինակը մենք տեսանք։ Դեմոկրատական Իսրայելը օգնեց, այն էլ ցեղասպանություն տարած մի ժողովուրդ, ժողովրդի պետություն, օգնեց ադրբեջանցիներին, որ մի ուրիշ ցեղասպանություն տեսած ժողովրդին իրականացնեն, շարունակեն ցեղասպանությունը։ Եվ դա դեմոկրատական պետություն, եւ այդ դեմոկրատական պետությունը այսօր մեր աչքերի առաջ իրագործում է ցեղասպանություն Գազայում։ Եվ դրա մասին ասում է ՄԱԿ-ը, միջազգային բարձրագույն ատյան, ասում է, որ այնտեղ դուք իրագործում եք ցեղասպանություն։ Եվ Իսրայելը ասում է, մեզ դա չի հետաքրքրում ձեր կարծիքը, եւ դա նրան օգնում է դեմոկրատական աշխարհի փարոսը, Միացյալ Նահանգները, որոնք իրենց փող են տալիս, զենք են տալիս, որով ոչնչացնում են պաղեստինցիներին, տեսեք երկու օր առաջ օգնություն էին բերել Ռաֆայի շրջան, հենց այդ օգնությունը բերեցին մարդիկ դուրս եկան 100 մարդ, 100-ից ավել մարդ գնդակահարեցին, սպանեցին իսրայելցիները։ Այսպես իրեն պահում է դեմոկրատական երկիրը։ Այսինքն եկեք միամիտ չլինենք։ Պարոն Խաչիկյան, անդրադառնալով Ուիլսոնին, նա առաջին համաշխարհային պատերազմին ԱՄՆ-ի ներքաշեց այն հիմնավորմամբ, որ պետք է պատժել պատերազմի մեղավորներին եւ դրանից հետո կարելի է ստեղծել մի միջազգային կազմակերպություն, որը կերաշխավորի խաղաղություն, կպահպանի խաղաղություն, կկանխի պատերազմները եւ այդ դրույթները իմի բերվեցին ազգերի լիգայի ստեղծումով, բայց ընդամենը տարիներ անց 1939 թվականին ապացուցվեց, որ ազգերի լիգան սնանկ է եւ ի վիճակի չէ, կարող չէ խաղաղություն ապահովել, որովհետև լիգայի մաս կազմող պետությունները հրաժարվում էին իրենց պարտավորություններից։ Այո, շատ ճիշտ է ասում։ Եվ դրանից հետո հատկապես միջազգային հարաբերությունների լիբերալ տեսությունը լուրջ քննադատության արժանացավ։ Այո, շատ դե միտքը լավն էր, վատ միտք չէր, զինաթափել, պետություններին հրաժարվել գաղտնի պայմանագրերից, ժողովրդի ինքնորոշման իրավունքը, որ մենք այդքան սիրում ենք։ Գաղափարները լավն են, բայց պարզվեց, որ ռեալ աշխարհում այդ գաղափարները չեն աշխատում։ Անգլիան եւ Ֆրանսիան հրաժարվում են ռազմական գործողությունների դիմել, երբ որ խախտվում էր ազգերի լիգայի օրենսդրությունը։ Օրինակ, մի քանի ուժեղ հարված եղավ, առաջիններից մեկը դա Ճապոնիայի ներխուժումն էր Չինաստան, որից հետո Ճապոնիան ուղղակի լքեց լիգան, դուրս եկավ։ Իտալիայի ներխուժումը Աբիսինիա, այսօրվա Էթիոպիա, սանկցիաներ եղան, բայց սանկցիաները մինչև վերջ նրանք չկիրառեցին եւ որևէ ռազմական օգնություն չցուցաբերեցին։ Եվ Էթիոպիայում օգտագործում էր քիմիական զենք։ Իտալացիները էթիոպիացիների դեմ օգտագործում էին քիմիական զենք։ Դա մենք շատ անգամ մոռանում ենք, ասում ենք միայն առաջին պատերազմի ժամանակ էր, ոչ, նրանք էլ են եւ անգամ թունավորում էին ջուրը, Ethiopia tânărul român vor să închipere. Dar nu impes vorbea de gang ceraf, Italian dursie ca obligait, Germania nu impes dursie ca vazgeriligaits, Raini Shorjana verazine ceto, e soita ca mențiune nerhujeț Finlandia, vorbiceto soita ca mențiune dursk Schweiz ligaits. Այսինքն ce stați veți, cani vor admeți petiționere, Anglian եւ Բրիտանիան հիմնականում չէին ուզում ուժ գործածել, որպեսզի ապահովել այդ իրենց որոշումների իրականացումը, անգամ սանկցիաներ չէին գործածում։ Ինչ նման է մեր այսօրվա աշխարհին, երբ որ անգամ սանկցիաներ չեն օգտագործում, երբ տեսնում են մի ամբողջ ժողովրդի տեղահանում։ Եվ 1970-ական թվականներից լիբերալիզմի տեսության մեջ փոփոխություններ տեղի ունեցան, հա, եւ ծնունդ առավ նեոլիբերալիզմը, թե դասական լիբերալիստների համար, եւ թե նեոլիբերալիստների համար միջազգային հարաբերությունների առաջնային գործընթացը համագործակցությունն է, բայց եթե դասական լիբերալիստները համարում էին, որ այդ համագործակցությունը դարձյալ մարդու բնույթից, էությունից է բխում, ապա նեոլիբերալիստները ավելի իրատեսական էին եւ համարում էին, որ այդ համագործակցության մոտիվացիան փոխադարձ շահն է։ Այո, փոխադարձ շահ։ Որոշ հաջողություններ լիբերալները ունեցան։ Օրինակ այն միտքը, որ քանի մենք ուզում ենք, որ Եվրոպայում այլևս պատերազմ չլինի, ֆրանսիացիները, գերմանացիները, անգլիացիները միմյանց չսպանեն, ինչպես դա անել։ Պետք է ստեղծել ինտեգրացիա, երբ որ այդ պետությունները կամաց-կամաց սկսում են ձուլվել, փոխկապվածություն, հիշում եք, տնտեսական փոխկապվածություն, շատ կարևոր է։ Հիմա չի կարելի, անգամ պատկերացնել չի կարելի, որ Ֆրանսիան, Գերմանիան կարող են ինչ-որ ռազմական գործողություններ դրանք, անգամ եթե ցանկանան չեն կարող, քանի որ այնց տնտեսությունը անգամ փոխկապված են։ Եվ դա ճիշտ է, այդ դեպքում աշխատեց, հիշում եք, սկսվեց Ռոմի պայմանագրից, սկսվեց այդ Պողպատի եւ Ածուխի կոմիսիայից, որը ստեղծվեց Ֆրանսիայի, Գերմանիայի միջև։ Այսինքն դա աշխատեց, այս դեպքում աշխատեց, բայց դրա հակառակ արգումենտն էլ կա, եվրոպական ինտեգրացիան աշխատում է, քանի որ դա նա գտնվում է մի անկյունում, աշխարհի մի անկյունում եւ ունի ընդհանուր թշնամիներ, այսինքն նրանք ռեալ պոլիտիկ շահեր էլ ունեն, որոնք համընկնում են, դա միայն տնտեսական ինտեգրացիան չի։ Նայեք Ուկրաինայի ողբերգությանը, Ռուսաստանը շատ լավ ինտեգրվել էր համաշխարհային էկոնոմիկային, տեսեք, եւ բոլորը տուժեցին այս պատերազմից, բայց ինչու՞ չկանգնեցին, հատկապես Եվրոպան։ Գերմանիան զրկվեց իր արդյունաբերությունից, բայց ինչու՞ չկանգնեցին պատերազմը։ Ռուսաստանը ինչու՞ չկանգնեցրեց։ Դա իհարկե պատասխանն այն է, որ Ռուսաստանը դեմոկրատիա չէ։ Դա կարելի, այդտեղ ես չեմ ասում, որ մեկը ճիշտ է, մեկը սխալ է, բայց պետք է զգուշ ընդունել, դա որոշ դեպքերում դա աշխատում է, օրինակ Եվրոպայում դա աշխատում է։ Մեր դեպքում դա ակնհայտորեն չաշխատեց։ 70-ական թվականներից սկսվում է այդ շարժումը ընդհանուր արժեքների, եվրոպական արժեքների, մարդու իրավունքների շարժում, այսինքն սկսվում է այդ procesը, Հելսինկիի procesը, արևմուտքը ընդունում է, որ այո, սովետական միությունը կոմունիստական երկիր է, դեմոկրատիա չէ, բայց կարելի է մեղմացնել դա, կամաց-կամաց ընդունել ինչ-որ ընդհանուր նորմեր, օրինակ մարդու իրավունքների նորմեր, եւ այլն եւ այլն, բայց տեսակ, որ 80-ականների վերջում, 90-ականների սկզբում դա լիբերալիզմի հաղթանակ էր, մեծ հաղթանակ էր, այսինքն կոմունիզմը տապալվեց, ստեղծվեց այդ համագործակցությունը, ազգերի համագործակցությունը, Եվրոպայի անվտանգության OSCE, հա, ԵԱՀԿ-ն ստեղծվեց եւ այլն, դա շատ լավ աշխատեց, բայց հետո մենք տեսանք, որ պարզվում է, որ ռեալ պոլիտիկը շատ ավելի կարևոր էր, եւ ռեալիզմը ոչ ոք չի չեղարկել։ Պարզվեց, որ արևմուտքը անգամ ոչ կոմունիստական Ռուսաստանի դեմ սկսեց իրեն պահել նույն ձևով, ինչպես առաջ, եւ սկսեց ընդլայնել իր ռազմական, ոչ թե տնտեսական, այլ ռազմական դաշինքը։ Եվ դա ողբերգական սխալ էր, որ հետևանքները դուք տեսնում եք ամեն օր։ Այդ թեմայի վերաբերյալ օրերս կարդում էի Չիկագոյի համալսարանի պրոֆեսոր քաղաքագետ Միրշայմերի հարցազրույցը չինական Global Times-ին եւ պատմում է այդ արևմուտքի ՆԱՏՕ-ի էքսպանսիայի տարածման քաղաքականության որոշողների մասին եւ ասում է, որ 90-ականներին երբ կար այդ որոշումը ընդլայնվելու դեպի արևելք, հիմնականում դրան ընդդիմախոսում էին ռեալիստները։ Իսկ ահա լիբերալ մտածողության գրողները ճիշտ հակառակը խրախուսում էին ՆԱՏՕ-ի ընդլայնումը եւ պրոֆեսորն ասում է, որ հնարավոր է, որ լիբերալիստների առաջ բերածը ռացիոնալ էր, Բայց ճիշտ չէր եւ այստեղ հակադրություն է դնում ռացիոնալի եւ ճշմարիտի միջև։ Ընդգծում է, որ թեև ռեալիստները այդ բանավեճում պարտվեցին, բայց պատկերը ցույց է տալիս, որ իրականում իսկապես լիբերալիստները ճիշտ չէին, որովհետեւ հասկանալի է, որ ՆԱՏՕ-ի ընդլայնումը մեծագույն աղետի հանգեցրեց։ Լիբերալների հետ կարելի է համաձայնվել այն հարցում, որ այո, դեմոկրատիան շատ լավ բան է։ Մենք բոլորս ցանկանանք դեմոկրատիան, բայց նախ արևմտյան դեմոկրատիան շատ հեռու է իդեալական լինելուց, շատ հեռու է, այնտեղ կա և կոռուպցիա, մենք խոսել ենք դրա մասին, լոբիզմ, կա մեծ փողի իշխանություն, մեծ կորպորացիաների իշխանություն, գլոբալ կորպորացիաները, փաստորեն այս կառավարությունները իրենց գրպանում են գտնվում, դա պետք չէ միամիտ լինես, բայց իհարկե դեմոկրատիան շատ լավ բան է, հարցը այն է, թե դեմոկրատիան տարածելու համար դուք ինչ եք անելու։ Տեսեք, ինչպես էին իրենց պահում Միացյալ Նահանգները սառը պատերազմի ժամանակ, ամբողջ աշխարհը ուզում էր ապրել, ոնց որ ապրում են ամերիկացիները, ինչու, որտեղ նրանք առանց պատերազմ հայտարարել, դե շատ դեպքերում առանց պատերազմ հայտարարելու, այնպես փափուկ ուժով, որ դուք ուզում եք ընդհանրակել նրանց ապրելու ձևը, նրանց գաղափարախոսությունը, արժեքները եւ այլն, առանց ռազմական ուժ օգտագործելու, դուք ինքներդ եք գալիս այդ մոդելին, քանի որ տեսնում եք, որ առավելություններ ունի, բայց դա փոխվեց, ռադիկալ ձևով փոխվեց, քանի որ ուժերի հարաբերությունները փոխվեց և որոշ մարդիկ կարծեցին, որ ամեն ինչ կարող են անել և սկսեցին տարածել իրենց գաղափարները և դեմոկրատիան ուժի միջոցով, այդ ռեժիմ change, դա ողբերգական սխալ էր, որ ցանկացած ամեն պետությունը չէ, որ պատրաստ է դառնալ արևմտյան դեմոկրատիա։ Տեսակ, որ Իրաքում դա չստացվեց, տեսակ, որ Աֆղանիստանում դա չստացվեց, Լիբիայում դա չստացվեց, դա շատ կարճատես ստրատեգիա է, այսինքն մենք կարող ենք, այո, մենք լավ բաներ ունենք, շատ լավ բաներ ունենք, բայց դա չի նշանակում, որ դուք ուժով կարող եք դա տարածել ամբողջ աշխարհ։ Եվ հետո չի նշանակում, որ Ռուսաստանը թույլ էր 90-ականներին եւ այլն, բայց ռեալիզմը ունի իր օրենքները։ Եթե դուք խախտում եք ուժերի հավասարակշռությունը, ստեղծում եք մի ալյանս, մի դաշինք, որը սկսում է ընդլայնվել մի ուրիշ պետության ուղղությամբ, պատմության մեջ չի եղել այնպիսի օրինակ, երբ որ այդ պետությունը ոչինչ չանի։ Եվ ասա, այո, խնդրեմ համեցեք, եկեք Կարմիր հրապարակում էլ ձեր բազան դնեք։ Այդպիսի բան չի լինում։ Այսինքն պետք է ռեալ մտածել։ Բայց դա ցավոք սրտի դա նորմալ է։ Ցանկացած մարդ, ցանկացած շարժում, ցանկացած խումբ նա գերի է դառնում իր իդեալոգիայի, գերի է դառնում իր գաղափարախոսությանը։ Նրանք քույր են դառնում։ Նրանք այնքան են հավատում իրենց գաղափարներին, որ այլևս ոչինչ չեն տեսնում։ Իսկ նրանք պետք է տեսնեին վերջի 24 տարվա Միացյալ Նահանգների արտաքին քաղաքականության ողբերգությունը։ Միացյալ Նահանգները, մի երկիր, որ ես շատ սիրում եմ եւ գնահատում եմ, փաստորեն վատնեց իր հեղինակությունը աշխարհում։ Մանավանդ հիմա, երբ որ իր ձեռքերով, իր զենքով, իր փողով կատարում է ցեղասպանություն պաղեստինցիների իրենց սեփական միջազգայինորեն ճանաչված տարածքում։ Սիրիան մեծ հաջողություն չէր։ Աֆղանիստանը խայտարակ պարտություն էր Միացյալ Նահանգների համար։ Աֆղանիստանը իդեպ բոլորի պարտությունն է, ցանկացած երկիր, որ գնա Աֆղանիստան պարտությունով դուրս է գալիս, պետք է իրենց հարցնել նրանք ոնց են դա անում, որտեղ իրենց ոնց ստացվում է։ Սիրիան, Աֆղանիստան, Իրաքը խայտարակ պարտություն Միացյալ Նահանգների համար, այն էլ սուտ պատճառներով, սուտ պատրվակ ստեղծելով մտան անկախ երկիր, սուվերեն երկիր, փոխեցին ռեժիմը, 100 000-ավոր մարդիկ մահացան, հետո դուրս եկան և ավելի վատ եղավ, այնտեղ եղավ իսլամական պետությունը։ Այսինքն նրանք ցավոք սրտի Միացյալ Նահանգների ղեկավարները այդ ժամանակվա չկարողացան հեռատես լինել, չկարողացան մտածել հավասարակշռությունը պահպանելու մասին։ Նրանք ասացին, որ ինձ ամեն ինչ կարելի է և սկսեցին այդ ռեժիմների էքսպորտը։ Պարադոքսալն է, որ ազատությունը արժեք համարող այդ գաղափարախոսությունը և դրա կրողը համարող Միացյալ Նահանգները Արևմուտքը իրենց գաղափարախոսությունն են պարտադրում այլ պետությունների, այլ ռեժիմների և այդպիսով նաև ինչ-որ իմաստով ոտնահարելով իրենց իսկ առաջ բերած գաղափարախոսություն ազատության հանդեպ բարձրագույն վերաբերմունքը։ Եվ երբեմն կան երկակի ստանդարտներ, օրինակ տեսեք մեր երկրում նախկին ղեկավարության ժամանակ, երբ որ օրինակ բռնություն էր գործածվում մարդկանց դեմ, բոլոր եվրոպական դիտորդները, այստեղ կազմակերպությունները, NGO-ները, այդ սորոսական այդ ցանցը անընդհատ խոսում էր դրա մասին, անընդհատ, միանգամից ռեակցիա կար, երբ որ մի տարի առաջ, կես տարի առաջ էր, այստեղ բռնություն եղավ և մի բան եղավ, որ ես երբեք չեմ տեսել, որ ուսանողներին ծեծելով դասերից հանեն, համալսարանից հանեն։ Դրա մասին որևէ եվրոպական կազմակերպություն ոչ մի բան չասեց։ Իսկ 120 000 հայի տեղահանումը Ղարաբաղից ոչ մեկ դրա մասին չխոսեց։ Ինչ որ դե տարբեր, ասենք, պրոհայկական ֆրանսիական գործիչներ խոսեցին, Եվրոպարլամենտը խոսեց, ոչ մի հետևանք չեղավ։ ոչ մի կառավարություն, եվրոպական դեմոկրատական կառավարություն չասեց սա էթնիկ զտում է, կանգնեցրեք սա, որևէ մեկը դա չասեց, այդ մարդիկ մարդու իրավունքներ չունեին, իհարկե ունեին, տեսնում եք, որ դա կարող է լինել շատ երկու երեսանի շատ խարդախ մի խաղ, որտեղ միամիտների տեղը չի, պետք չի լինել միամիտ, երբ որ դա համապատասխանում է այդ պետությունների շահերին, այո, նրանք խոսեն լիբերալիզմից, նրանք խոսեն մարդու իրավունքներին, դեմոկրատիայից, երբ որ դա համապատասխանում է իրենց շահերին, ոչ ոք Սաուդյան Արաբիայում թավշյա հեղափոխություն չի պատրաստում, ինչու, որտեղ Միացյալ Նահանգների ամենալավ գործընկերն է, մինչև Իրանի հեղափոխությունը, Իրանի շահը Միացյալ Նահանգների շատ մոտիկ ընկերն էր և այնտեղ շատ պրոարևմտյան էր, որ լիբերալ բաներ կային Իրանում, ինչքանով ես հասկանում եմ, բայց նա շատ դաժան ձևով վերաբերում էր իր ընդդիմադիրներին։ Դա չխանգարեց Միացյալ Նահանգներին լինել իր ընկերը։ Թուրքիան դեմոկրատական պետություն չէ, Միացյալ Նահանգների ամենակարևոր դաշնակիցն է մեր ռեգիոնում։ Այսինքն միամիտ լինել պետք չէ, լինում են կոմպրոմիսներ։ Եվ դրա պատասխանը ռեալիզմի կողմից հետևյալն է, որ այո, կա գաղափարախոսություն, կան արժեքներ, կա լիբերալիզմ, բայց դա արտացոլում է պետության շահը, դա արտացոլում է գերիշխող պետության շահը, դա խաղի օրենքները թելադրում են ամենաուժեղները։ Եվ երբ որ իրանց պետք է, նրանք խոսան դեմոկրատիայի մասին, մարդու իրավունքների մասին, երբ որ պետք չէ, չեն խոսա։ Եվ դրա համար էլ կա այն գնահատականը, որ Արևմուտքը մշտապես խոսում է դեմոկրատիայի, լիբերալիզմի մասին, բայց հենց Արևմուտքի Միացյալ Նահանգների արտաքին քաղաքականությունը կառուցված է ռեալիզմի և ռեալպոլիտիկի վրա։ Որոշ հաջողություններ նրանք ունեն, օրինակ Արևելյան Եվրոպայի դեմոկրատիզացիան դա լավ բան է, դա շատ լավ է, որ Լեհաստանում, Հունգարիայում, Չեխիայում, Սլովակիայում մենք ունենք դեմոկրատական կառավարություններ, դա շատ լավ է, բայց դա չի նշանակում, որ պետք է որոշ դեպքերում օգնել, որ դեմոկրատիա հաստատվի, որոշ դեպքերում անտեսել, օրինակ այն սարսափելի, ես մի քանի անգամ խոսել եմ դրա մասին, սարսափելի դեպքը, երբ Սաուդյան Արաբիայից եկած մի լրագրողի Անկարայի դեսպանատանը կտրեցին, խեղտեցին ու մասնատեցին իր մարմինը, բայց Սաուդյան Արաբիայի հետ հիանալի հարաբերություններ ունեն Միացյալ Նահանգները։ Նավալնիի մասին խոսում են, Պոլիտկովսկայի մասին խոսում են և ճիշտ են անում, տեղ ունեն խոսելու և ճիշտ են անում, որ խոսում են, բայց այս մեկի մասին չեն խոսում, որտև իրենց շահերին չի համապատասխանում։ Կարծեմ 500-ից ավելի պատժամիջոց սահմանեցին Նավալն ու մահվանից հետո Ռուսաստանի նկատմամբ, բայց Ադրբեջանի նկատմամբ, որը ցեղասպանեց մի ամբողջ ազգի, ոչ մի սանկցիա։ Այսինքն եկեք զգուշ լինենք, երբ որ մենք հավատում ենք այդ տեսությունների, դեմոկրատիայի, մարդու իրավունքների, արևմտյան արժեքների, քանի որ նրանք օգտագործում են այն ժամանակ այն դեպքերում, երբ որ դա համապատասխանում է ինչ-որ մեկի շահին։ Մենք միշտ եղել ենք շատ միամիտ ազգ և 150 տարի, առնվազն 19-րդ դարի կեսից մենք միշտ նայել ենք դեպի Եվրոպա, որ եվրոպացիները մեզ կօգնեն, քանի որ մենք քրիստոնյա ժողովուրդ ենք, մենք կիսում ենք իրենց մշակույթը, իրենց արժեքները, որը երբեմն ճիշտ է, երբեմն ճիշտ չէ, բայց մենք միշտ այդ նաիվ, այդ միամիտ հայացքը նետել ենք դեպի Եվրոպա, սպասելով ինչ-որ բան։ Եվ Հայաստանից ոչինչ չմնաց, դրա հետևանքով։ Ռեալիստ տեսաբաններից խոշորագույններից Մորգեն Թաուն ասում էր, որ լիբերալ տեսակետները խիստ ուտոպիստական են և դրանց հետևելը պետություններին կարող է շատ թանկ արժանալ և հանգեցնել աղետի։ Այդ իդեալները վատ չեն, ես էլ կուզենամ, որ աշխարհում լինի դեմոկրատիա, ես էլ եմ հավատում, որ պետք է հարգել անձի իրավունքները, ես էլ եմ դա ուզում, բայց կամ ամեն դեպքում օգտագործեք դա, ոչ թե երբ որ ձեզ հարմար է, ամեն դեպքում նույն արժեքները և նույն սկզբունքները ունեցեք, կամ եթե դուք ընտրովի եք դա անում, զգուշացրեք մարդկանց, որ երբ որ մեզ պետք է, մենք խոսենք, երբ որ պետք չէ, Կոսովոյում երբ եղավ բանը, տեղահանումը կոսովարների, նրանք միջամտություն ձեռնարկեցին և Կոսովոն դարավ անկախ երկիր։ Մեր դեպքում այնպիսի տպավորություն է, որ մենք չկանք, որ մենք ինչ-որ աբորիգեն ժողովուրդ ենք, ինչ-որ կղզու վրա ապրող։ Մեզ չնկատեցին, 30 քանի տարի գնում են բանակցությունները Ղարաբաղի մասին։ Ու մեզ քանի անգամ են խոսք տվել, որ կապահովեն անվտանգությունը, չեն հանդուրժի էթնիկ զտումը։ Տեսնում եք, որ դա սուտ դուրս եկավ։ Այսինքն, եթե դուք լիբերալ եք, դեմոկրատ եք, շատ լավ է, ես շատ սիրում եմ լիբերալիզմը և դեմոկրատիան։ Մի խաբեք, կամ ասեք, որ այո, բայց մենք չենք կարող բոլոր դեպքերում իրագործել մեր արժեքները և դեմոկրատիան, զգուշ եղեք, մի հավատացեք մեզ, որտեղ մենք ձեզ կգցենք։ Կամ ասեք դա, զգուշացեք, կամ մի խոսացեք դրա մասին, քանի որ միամիտ ժողովուրդներ կան հայերի պես, որոնք հավատում են ձեզ։ Եվ հետո տեսեք այսօրվա իրավիճակը, դեմոկրատական արևմուտքը, այստեղ գիտեք, տասնյակ միլիոնավոր դոլարներ են ծախսվում և անընդհատ քննադատում են միայն մի պետություն։ Մեր կողքը Թուրքիան 3 տարի առաջ սկսեց պատերազմ մեր դեմ, նա է կազմակերպել, ղեկավարությունը թուրքական էր, սպաները, գեներալները Թուրքիայից են եկել։ Թուրքիան մեր դեմ, Թուրքիան զինեց Ադրբեջանին։ Որևէ մեկը Թուրքիան չի քննադատում։ Այս գրանտ ստացողներից որևէ մեկը չի ասում Թուրքիան 3 տարի առաջ 5000 տղա սպանեց։ Ոչ ոք չի խոսում։ Ադրբեջանը, որը պատերազմ վարեց մեր դեմ, որևէ քննադատություն չկա Ադրբեջանի դեմ։ Վրաստանը, որ սահմանափակեց, ոչ ոք չի խոսում։ Իսրայելը, որ զինեց Ադրբեջանին, հիմնականում դա իսրայելական զենք էր։ Ոչ ոք չի քննադատում։ Այսինքն մարդու իրավունք սիրողները մոռանում են այդ ամեն ինչի մասին եւ քննադատում են միայն մի երկիր։ Միայն մի երկիր, Ռուսաստան, որ իր մեղքերը ունի, բայց մենք մեղքեր ունենք եւ բոլորը մեղքեր ունեն, բայց նրանք միայն մի ուղղությամբ են այդ քարոզչությունը տանում, քանի որ նրանց դա ձեր է տալիս։ Իդեպ այդ նույն արժեքների գրողներ, համարողները չեն տեսնում նաև քաղբանտարկյալներին Հայաստանում։ Ոչ, չեն տեսնում այն անփաստը, որ այսպես ասած դեմոկրատական ղեկավարը սպառնում է, ինչ լեզու է նա օգտագործում։ Իր 6 տարի առաջ ասում էր ես սիրում եմ ձեզ, պաչեմ ձեր ձեռքերը, տատիկները չեմ հիշում ինչ է։ Խոնարհում, հա։ Հիմա ասում է բան է ասֆալտը լիզելու։ Դա ինչ խոսք է, սա ինչ բան է։ Եվ ամբողջ Եվրոպան լռելով նայում է թե ինչպես են ապահում։ Բայց իշխանությունը ցույց է տալիս, որ իրենք ամենևին էլ լիբերալ դեմոկրատական արժեքների գրող չեն։ Այսինքն այնուամենայնիվ իրենց այս վարած քաղաքականությունը ոտնահարում է նաև այդ արժեքները։ Այո, ինչու ենք մենք գնում մեր ձեսման բռնապետ Ալիևի եւ բռնապետ Թուրքիայի հետ։ Նրանք դեմոկրատաներ չեն։ Բայց ինչու ենք մենք գնում։ Ինչու ՆԱՏՕ-ի ղեկավարը մի քանի օր առաջ նախկին ղեկավարը պարոն Կլարան ասաց, որ Թուրքիան է լինելու Կովկասի առանցքային պետությունը, որ ապահովելու է անվտանգության համակարգը, Թուրքիան լինելու է կարևոր պետությունը Կովկասում, Թուրքիան դեմոկրատիա է, իսկ ինչու է արևմուտքը Թուրքիային նշանակում մեր ռեգիոնի գերպետությունը, դա դեմոկրատական պետություն չէ։ Հետո Եվրոպան ինչու է գնում Ալիևի մոտ եւ ասում է, որ դուք մեր գործընկերն եք, Ալիևն է դեմոկրատ։ Այդ փոխկապակցությունը, իհարկե լիբերալիզմի արգումենտը, որ եթե դուք փոխկապակցություն, փոխկախվածություն ստեղծեք, դա բերում է խաղաղության։ Եվրոպան Ադրբեջանի հետ ունի փոխկախվածություն։ Գուցե Եվրոպային դա կարող էր մի օր խաղաղություն բերել, բայց մեզ դա խաղաղություն չբերեց, դա մեր հաշվին արվեց։ Դեմոկրատական պետության հաշվին ստեղծվեց տնտեսական կապ Ադրբեջանի հետ, Եվրոպայի կողմից մեր հաշվին, եւ մեզ վաճառեցին։ Դե եթե Չեխոսլովակիային ժամանակին վաճառեցին, մեզ հանգիստ կարող են վաճառել։ Այո, այսինքն պետք չէ լինել միամիտ։ Այո, դեմոկրատիան շատ լավ բան է, Եվրոպան շատ լավ բան է, եվրոպական արժեքները շատ լավ բան են, բայց պետք չէ խաբել։ Ոչ մեզ պետք է խաբել, ոչ էլ մենք մեզ չպետք է խաբենք։ Դա իրագործվում է այն ժամանակ, երբ դա համապատասխանում է իրենց շահերին։ Երբ դա իրենց շահերին չի համապատասխանում, նրանք շատ լավ համագործակցում են եւ Ալիևի հետ, եւ իրեն կոչում են գործընկեր մի քանի անգամ։ Անգամ երբ որ հայաթափվեց Արցախը, դրանից հետո մեկ անգամ եւս Ուրսուլան ասաց, որ դուք մեր գործընկերն եք։ Բա ուր են ձեր մարդու իրավունքները, արժեքները, դեմոկրատիան, բա ուր է։ Պարզվեց չկա, քանի որ նավթ ու գազը ավելի կարևոր է։ Իդեպ Ֆրանսիս Ֆուկույաման, որը լիբերալ դեմոկրատական արժեքների հաղթարշավով կանխատեսում էր պատմության ավարտը, փաստացի սխալվեց եւ կանխատեսում էր, որ եթե այդ արժեքները դոմինանտ դառնան, համակարգը դոմինանտ դառնա, պատերազմներ չեն լինի, կոնֆլիկտները կվերանան, իսկ մենք հիմա տեսնում ենք ճիշտ հակառակը, կոնֆլիկտները նոր թափով, նոր ուժգնությամբ բռնկվել են։ Այսինքն մտնում է ռեալիստը եւ ասում է՝ տեսակ, բա քանի անգամ են մենք դες բացատրել։ Ուզում եք լիբերալ լինեք, ուզում եք բռնապետ եղեք, ոչինչ չի փոխվում, միջազգային համակարգը չի փոխվում։ Միշտ լինելու է պատերազմ, միշտ լինելու է ուժերի բաշխում, դա անընդհատ փոխվելու է եւ անընդհատ բերելու է պատերազմի։ Նայեք, այո, Ֆուկույամայի գիրքը շատ լավ հիշում եմ, այն ժամանակ էլ եմ ասել, նա դուրս եկավ, երբ որ ես արդեն ուսանող էի, այն ժամանակ էլ եմ ասել, որ դա շատ միամիտ է մտածել, որ մի մոդել կա աշխարհում։ Մարդիկ միշտ այդպիսի միտում ունեն իրանց գաղափարը համարել գլոբալ։ Ես հավատում եմ այս գաղափարի, պետք է բոլորը նրան հավատան։ Նույնը անում էին ռուս բոլշևիկները, կարծում էին, որ համաշխարհային հեղափոխություն կլինի, նույնը հիմա անում են ամերիկյան բոլշևիկները, այս լիբերալ նեոկոնները, որ կարծում են ամբողջ աշխարհում պետք է ամերիկյան մոդելը լինի, հեգեմոնիան լինի։ Δατσίποχου. No είπα να μετάτσουμε Ναπολέωνα, Ναπολέον εργατσούν, μπορεί Φράνσα να μια άμπηση, γιατί μπορεί πετκυράζε τους μεταρράτσεις Ευρωπαίων, αζα τα γκρί η Ευρώπα. Εδώ είναι και είναι νεσανακέτς Κάισερ, ευήσουμε ότι είναι νεσανακέτς τάρμπερ βαστόνετ, έτσι πίσας. Այսինքն մարդիկ այդ միտումը ունեն, իրենց հայացները, այսպես տարածել ամբողջ աշխարհում. Դա համար ռեալիզմը զգուշացնում է, որ այսպիսի գաղափարախոսությունները գալիս են և գնում են, բայց միջազգային համակարգը չի փոխվում. Ի վերջո, դուք գալու եք Գորբաչովը դա տեսավ, Ռուսաստանը դա տեսավ. Նրանք փորձեցին փոխել խաղի կանոնները, ասել, որ մենք հրաժարվում ենք կոմունիզմից, մենք ուզում ենք լինենք Ամերիկայի ընկերը. Ելցինը Վաշինգտոնում ասում էր God bless America, եկել էր Կոնգրես, իրեն ծափահարում էին, մենք կարծում էինք դե ինչ, արդեն բան, շոկոլադային հարաբերություններ. Տեսակ որ չեղավ. Քանի որ էլի որոշ մարդիկ կարծեցին, որ հարմար պահ է հիմա ընդլայնել մեր դաշինքը, Ռուսաստանը ոչինչ չի կարող անել. Այո, 90-ականների չի կարող, հիմա կարող է. Եվ հիմա մենք խոսում ենք, մենք վերադարձանք սառը պատերազմի, բայց սա սառը պատերազմից շատ ավելի վատ է, քանի որ սառը պատերազմի ժամանակ ուղղակիորեն առճակատում չկար. Եվ կար տարածություն. Եվ կար մեծ տարածություն, այո, հիմա տարածություն չկա և մենք գնում ենք ուղղակիորեն առճակատման, քանի որ հիմա անգլիական, օրինակ այսօր կամ երեք գիշերը անգլիական զենքը էլի օգտագործվել է, դրոներ օգտագործեցին, Ռուսաստանի վրա հարձակվեցին, Ռուսաստանը իր զենքն է օգտագործում Ուկրաինայի վրա հարձակվել և այնտեղ մի 20 սանտիմետր է մնացել, որ այնտեղ գա պաշտոնական ՆԱՏՕ-ի ուժը. Դրանից հետո սկսվում է պատերազմ Ռուսաստանի, դրանից հետո մենք ունենք միջուկային պատերազմ։ Բայց հետաքրքիրն է, որ Արևմուտքը այդուհանդերձ Ֆրանսիայի այդ ուղերձին, թե հարկ եղած դեպքում զորքեր արևմտյան կմտնեն Ուկրաինա, արևմտյան մի շարք երկրներ ոչ հավանական դա համարեցին։ Հիմա մենք այնուամենայնիվ ունենք իրավիճակ, երբ դեմոկրատական աշխարհը սեփական շահերի համար կարծեք թե զոհաբերում է դեմոկրատական Ուկրաինային։ Դե մինչև վերջ չի գնում, եթե նրանց խոստում էին տվել, որ կպաշտպանեն, նրանք կդառնան ՆԱՏՕ-ի անդամ, նրանք պետք է գնահատեին ռիսկերը, որ այսպիսի ռիսկ կա։ Հիմա Ռուսաստանը, որ հարձակվել է Ուկրաինայի վրա, իրենց սեփական անվտանգությունը չեն զոհաբերում Ուկրաինայի համար։ Մակրոնի խոսքից հետո եթե տեսակ մեծ ռեակցիա եղավ, շատ ուժեղ ռեակցիա եղավ և ասեցին դա այսպիսի բան չկա, մենք մեր զորքերը չենք ուղարկելու, դա նշանակում է ուղղակիորեն առճակատվել Ռուսաստանի հետ, Պուտինն էլ Մոսկվայում ասեց, դա նշանակում է միջուկային պատերազմ, մտածեք թե դուք ինչ եք ուզում։ Եվ մի հետաքրքիր բան, Բորելը իսպանական թերթերից մեկին մի քանի օր առաջ մի ուշագրավ միտք էր ասել, ասում է Արևմուտքի համաշխարհային գերիշխանությունը ավարտվեց Ուկրաինայում հակամարտությամբ և Գազայում հակամարտությամբ վերսկսման։ Գիտեք, պարադոքս է, բայց ճիշտ է ասում։ Պարադոքս է, քանի որ նա է մեղադրվում։ Այո, շատ ուշագրավ է, նա ինքն է ասում։ Ուկրաինայում ես չէի ասի, որ դեռ ավարտվեց, բայց Գազայում ավարտվեց։ Արևմուտքը ցույց տվեց, որ ամբողջ այդ միջազգային օրենքի համակարգը սուտ էր։ Իր ամբողջ դեմոկրատիա, մարդու իրավունքներ, ձեր աչքերի առաջ 15,000 երեխա են սպանում, դուք ասում եք իրավունք ունեն, նրանք ապագա տերորիստներ են ու զենք ու փող եք տալիս Իսրայել։ Դուք ավարտվեցիք, դուք հեղինակություն չունեք այլևս, ոչ Միացյալ Նահանգները, ոչ Իսրայելը, ոչ Եվրոպան այլևս չեն կարող խոսել միջազգային օրենքի մասին։ Դե մեր մասին չենք էլ խոսում, մենք միշտ եղել ենք երրորդ կարգի ժողովուրդ իրենց համար։ Բայց սա Պաղեստինում է տեղի ունենում, և պատասխանությունը կրում է Բրիտանիան։ Այս հարցը, այս խնդիրը ստեղծվել է Բրիտանիայի կայսրության պատճառով, որոնք նույն խոստումները տվեցին հրեաներին և արաբներին, չմտածելով, որ սա բախվելու է։ Եթե դուք խոստում եք տալիս, որ հրեաները պետք է գան Պաղեստին, և երևի դա ճիշտ է, քանի որ իրենց հայրենիքն է, հասկանալի է, պատմական հայրենիքն է, այո, թող գան, բայց դուք չեք մտածում, որ բախում է լինելու պաղեստինցիների, դուք որևէ բան չեք ստորագրում, որևէ պայմանագիր չկա, ինչպես է դա լինելու, լինելու է համատեղ պետություն կամ երկու պետություն, ինչպես է իշխանությունը կիսվելու, ոչ ոք դրա մասին չմտածեց։ Եվ քանի տարի է սա, 100 տարի է, այս կոնֆլիկտը տեղի ունի 100 տարի։ Եվ ավարտել չի ունենալու։ Ոչ ոք Բրիտանիային չի մեղադրում, նայեք, մենակ մի պետությունն է մեղավոր, մի պետությունը, ինչ որ լինում է դա մի պետության մեղավոր, որով ոչ ոք չի մեղադրում Բրիտանիային Պաղեստինի կոնֆլիկտի համար, ոչ ոք Միացյալ Նահանգները Իսրայելը չի մեղադրում ցեղասպանության համար, ոչ ոք չի մեղադրում Իսրայելը, որ զենք է մատակարարել մեր դեմ, լինելով դեմոկրատական պետություն, ոչ ոք դրա մասին չի խոսում, որտև գալիս է պատվեր և գալիս է փող։ Դա էլ լիբերալիզմի նեգատիվ կողմն է, որ ցավոք սրտի փողը շատ մեծ ազդեցություն ունի։ Ասում են անգլերեն, ասում են money talks, փողը խոսում է։ Այսինքն փողով մարդիկ, մենք շատ լավ գիտենք ովքեր են։ Փողը հասնում է այստեղ, մարդիկ խոսում են այն բանի մասին, որ ունեն պարտադրում են։ Ասում են դուք սրա մասին խոսեք, ես էլ ձեր գրանտը։ Բայց նրանք չեն նայում իրենց շուրջը, իրենց ժողովրդի շահերը իրենց համար կարևոր չեն, նրանք կարգադրանք են դնում։ Եվ այդ վարձատրվող քարոզիչները չեն պատկերացնում, որ երբ որ թշնամին հասնի իրենց տուն, այդ աշխատավարձն ու գրանտ իրենց չի փրկելու։ Կամ էլ իրենց համար շատ լավ տեղ կգտնեն արևմուտքում, իրենց այստեղից կհանեն։ Եթե հասնեն, Աֆղանիստանի կադրերը հիշում եք, որ մարդիկ վազում են ինքնաթիռից կախված, այո։ Գուցե վերջին ինքնաթիռը իրանց է լինի, որով նրանք գնան արևմուտքում ապրեն, Լոս Անջելեսում կամ Փարիզում, ինչ որ միտեղ եւ հայրենասիրական մեմուարներ գրեն։ Բայց մեր հետ ինչ է լինելու, այդքան էլ հետաքրքիր չէ նրանց հասկանում։ Պարոն Խաչիկյան, եւ ամփոփելու համար մեր զրույցը որքան էլ որ մեր համակրանքը այս կամ այն կողմի լինի, երևի թե ճշմարտությունն է, որ ռեալիստները ճիշտ էին, լիբերալիստները սխալվեցին եւ մարդու գայլային բնույթը երևի թե դոմինանտ է։ Առայժմ տեսնում եք, որ այո, մենք վերադարձանք համաշխարհային պատերազմին։ Մենք հիմա ականատեսենք երրորդ համաշխարհային պատերազմի մինուս միջուկային զենք։ Միջուկային զենքն է զսպում, որ մինչեւ վերջ չի գնացել սա։ Մենք տեսնում ենք երրորդ համաշխարհային պատերազմը, այսինքն մինչև այսօր, այո, ռեալիզմը դուրս եկա, որ այո, միջազգային համակարգը չի փոխվում, միջազգային համակարգերի իրավունքները չեն փոխվում, եւ ձեր բերած օրինակները, այո, շատ վառ ապացույց են դրա։ Շնորհակալություն։